Իրավաններն ամփոփում է անցնող շաբաթը։ Իրավական կարևոր իրադարձությունները մեր դիտանկյունից։ Իրավական շաբաթ։ Ողջույն, եթե դուք շաբաթվա ընթացքում զբաղված եք եղել եւ ժամանակ չեք ունեցել հետեւել օրվա լրահոսին, ապա այս թողարկումը հենց ձեզ համար է։ Մենք ընտրել ենք անցնող շաբաթվա կարևոր իրադարձությունները եւ դրանց մասին կպատմենք։ Արտարոց միջադեպը մասնի դատանում։ Կենսաչապական անձնագրեր եւ նույնականացման քարտեր ստանալու համար մաշտության անձնագրային բաժանմունքում հերթեր շարունակվում են։ Բաժանմունքի պետ Սամվել Աբրահամյանը պարզաբանում է. Ինչ են նշանակում երկու հարցականները Վարդան Պետրոսյանի հիվանդության պատմության մեջ։ Վթարի ժամանակ նա ալկոհոլի ազդեցության տակ է եղել թե ոչ։ Վարդան Պետրոսյանի մեղքը հիմնավորված է 5 ֆակտորով։ Նորից վերակնիչ քաղաքացիական դատանում է հայտնվել վարորդի գործն ընդդեմ գծատիրոջ։ Գծատերը դեմ է դատանի վճռին։ Դատանում շարունակվել է մատուցողու դաժան սպանության գործի քննությունը։ Սպանության մեջ մեղադրվող երիտասարդ խոհարարը ցուցմունք է տվել։ Նորմալ ոճակի տակ է։ Նորմալ ցանովի դասի ընդհանուր առաջ լիազորագրելով մեքենաներն ու լիշի տիրապետությանը հանձնած վարորդներն այսօր խնդրի առջև են կանգնել։ Ինչ անել, պարզաբանում է ոստիկանությունը։ Ժամկետային զինծառայող Լյուկ Ստեփանյանի սպանության գործով նիստը սկսվել է նախատեսվածից 4 ժամ ուշացումով։ Կրքերը դատանում թեժ են եղել։ Այս շաբաթ արտարոց դեպք է տեղի ունեցել Էջմիածնի դատանում։ Դեպքի մանրամասները հայտնել է Փաստաբան Անի Թորոսյանը Facebook-յան իր էջում։ Դեպքին արձագանքել է Հայաստանի դատական դեպարտամենտի միջազգային համագործակցության եւ հասարակայնության հետ կապերի ծառայությունը։ Այսօր Էջմիածնի դատանի աշխատակիցները Զուքարյանի դուռը բանալիով փակել էին թիվ ԱՌԴ 1:08:80:02:11 գործով պատասխանող Անգին Մովսիսյանի վրա, այն պատճառով, որ չի կարելի օգտվել զգուշացումից հետո վերջինս հանդգնել էր օգտվել Զուքարյանի։ Բոլորի ներկայությամբ տիկինը սկսեց աղմկել ու պահանջել աշխատակազմի ղեկավարին։ Ըստ իր խոսքերի, երբ մտել են ներս, իրեն ասել են, որ չի թույլատրվում քաղաքացիներին օգտվել դատանի զուգարանից։ Երբ տիկին անկինը չլսելով աշխատակցին ներս է անցել, իրեն ասել են, թե հիմա դուռը կփակեմ, կիմանաս։ Հետո հարկադրված ներսից սկսել է հարվածել փակ դռան այնքան, մինչև բացել են։ Դատական դեպարտամենտը անմիջապես ձեռնարկել է միջոցներ դեպքի հանգամանքները պարզելու եւ մեղավորներին պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ։ Դատանի գրասենյակի աշխատակից Անահիտ Գևորգյանը խիստ նախազգուշացվել է։ Կենսաչապական անձնագրեր եւ նույնականացման քարտեր ստանալու համար Մաշտոցի անձնագրային բաժանմունքում հերթեր շարունակվում են։ Բաժանմունքի պետ Սամվել Աբրահամյանը իրավաբաններին պարզաբանել է հերթերի հիմնական պատճառը։ Ուշադիր նկարում են։ Կենսաչապական անձնագրեր եւ նույնականացման քարտեր ստանալու համար Մաշտոցի անձնագրային բաժանմունքում հերթերը շարունակվում են։ Ըստ բաժանմունքի պետ Սամվել Աբրահամյանի, հերթի հիմնական պատճառը տեխնիկական խափանումներն են։ Գոյացած հերթերը հիմնականում կապված են այն խնդրի հետ, որ տվյալ սարքը 1 հատ է բաժանմունքում տեղադրված եղել, Երևանից երկրորդ սարքն են տեղադրել եւ միջին հաշվարկով մենք օրեկան սպասարկել ենք 80 հոգի։ Այսինքն դա ստացվում է, եթե բաժանենք աշխատանքային ժամին, 8 ժամին, ստացվում է, որ մենք 6 րոպեն 1 քաղաքացի սպասարկել ենք։ Եթե տեխնիկական խափանումներ չեն լինում, օրական հնարավոր է սպասարկել անգամ մինչև 130 քաղաքացու։ Բաժանմունքի պետը վստահեցնում է, ամեն ինչ արվում է տեխնիկական թերություններն արագ վերացնելու համար։ Ճիշտ է, շատ եզակի դեպքեր ա եղել, բայց եղել է նաև, որ օրա տևե։ Բայց հիմնականում դա կարա մի 5 րոպե տևի, կարա մի 2-3 ժամ տևի այդպես։ Երկրորդ սարքը, որ տեղադրածին, դա ինձ թվում է բավականին կօգնի։ Հերթերի ժամանակ անձնագրային բաժանմունքը աշխատում է նաև ընդմիջման ժամերին։ Սամվել Աբրահամյանի խոսքով ծերերին եւ առողջական խնդիրներ ունեցող անձանց աշխատանքային ժամերից հետո են սպասարկում։ Վիճակագրական տվյալները ցույց են տալիս, որ քաղաքացիները Մաշտոցի անձնագրային բաժանմունք առավել շատ դիմում են նույնականացման քարտ ստանալու համար։ 2012 թվականի հունիսի 1-ից մինչեւ 2013 թվականի դեկտեմբերի 30-ը նույնականացման քարտ է ստացել 4998 քաղաքացի, իսկ կենսաչապական անձնագիր 199։ Այս տարի հունվարի 8-ից մինչև փետրվարի 8-ը նույնականացման քարտ է ստացել 1366 քաղաքացի, իսկ կենսաչապական անձնագիր 62-ը։ Վարդան Պետրոսյանի գործը շուտով դատարան կուղարկվի։ Իրավաբանները լսել են գործով տուժող կողմի պաշտպանին Ռուբեն Բալոյանին։ Էրեբունի բժշկական կենտրոն ընդունվելու պահին Վարդան Պետրոսյանը գտնվել է ալկոհոլի ազդեցության տակ։ Վարդան Պետրոսյանի հիվանդության պատմության նկարագրի մեջ նման նշում է կատարել բժիշկը եւ նույն նախադասության մեջ այլ երանգի գրչով երկու հարցական դրել։ Հիվանդը գտնվում է ալկոհոլի ազդեցության տակ, հարցականներ։ Վրայից ալկոհոլի հոտ է գալիս։
Այս հարցականները այս նախադասությունը չի խոսում, էլի։ Պատկերացիք, եթե իրական հարցականը գոնես տեստի դներ։ Տուժող կողմի ներկայացուցիչ Ռուբեն Բալոյանը մտահոգված է Էրեբունի բժշկական կենտրոնում որևէ հետազոտություն չեն անցկացրել պարզելու հիվանդանոց ընդունվելու պահին Վարդան Պետրոսյանը սթափ է եղել թե ոչ։ Նրա համար անհասկանալի է բժշկի տված ցուցմունքը քննիչին։ Քննիչը հարցը տվել թե ինչի համար եք գրել, որ Վարդան Պետրոսյանը գտնվում է ալկոհոլ օգտագործած վիճակում, քննիչի հարցին պատասխանելն է, որ կատակ էր անում։ Դրա համար էլ գրել են, որ գտնվում է ալկոհոլ օգտագործած վիճակում։ Այս մեր բժիշկների դիրքորոշումը։ Հակառակ Էրեբունի բժշկական կենտրոնի բժշկի գրառման, մինչ այդ հիվանդանոց տեղափոխվել է, Եղվարդի բժշկական կենտրոնում արձանագրել են Վարդան Պետրոսյանը սթափ վիճակում է։ Եվս մեկ մտահոգող հանգամանք կա պաշտպանի համար։ Առաջին անգամ, երբ քննիչը Էրեբունի բժշկական կենտրոնից արգրավել է Վարդան Պետրոսյանի հիվանդության պատմության նկարագրի պատճենը, բացակայել է փորձագետի ստորագրությունը։ Երկրորդ անգամ արգրավելի ստորագրություն եղել է։ Նա արձանագրել է, որ այլ երանգի գրչով երկու հարցականներ կան բժշկի նկարագրի մեջ։ Ռուբեն Բալոյանի խոսքով հիմա այդ նկարագիրը չկա։ Այս հիվանդության պատմության նկարագիրը բնօրինակը կացված է քրեական գործի։ Սենց քսերոքսների չի երեմ այդ գույների տարբերությունը։ Հիմա խնդիրը գիտեք ինչու՞ ական, որ մայրի մեջ ես չեմ տեսնում, որ այլ երանգի գրիչով է դրված հարցական, այսինքն ուղղել են դա, հիվանդության պատմության նկարագիրը փոխել են։ Ըստ պաշտպանի, ընդհանուր առմամբ Վարդան Պետրոսյանի գործով օբյեկտիվ նախաքննություն է ընթացել։ Փոքր թերություններ են եղել կապված դեպքի վայրի զնության հետ, սակայն լրացուցիչ զնությամբ լրացվել է։ Ես գտնում եմ, որ Վարդան Պետրոսյանի մեղքը հիմնավորված է 5 հատորով։ Վարդան Պետրոսյանի գործը շուտով կլինի դատարանում և հենց այնտեղ պարզ կլինի ամեն բան։ Նորից վերակնիչ քարքացիական դատարանում է հայտնվել վարդի գործընդեմ գծատիրոջ։ Էստի Տրանսմոբիլ ՍՊ-ի կողմից բերված վերակնիչ բողոքի քննությունը շաբաթ հետաձգվել է պաշտպան Արևհատ Սիմոնյանի ներկայացած լիազորագրի ժամկետը լրացած լինելու պատճառով։ Ավելի վաղ վճռաբեկ դատարանը ամբողջությամբ եկանել է 100 հայ գազպանին, որպես չվճարված աշխատավարձ 1.300.000 դրամ վճարելու առաջնահատյանի դատարանի վճռը և գործն ուղարկել է վերակնիչ քարքացիական դատարան նոր քննության։ Երևանի Աջափնյակ և Դավթաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավասության առաջինացյանի դատանում շարունակվել է մատուցողու դաժան սպանության գործի քննությունը։ Այս անգամ ցուցմունք է տվել սպանության մեջ մեղադրվող երիտասարդ խոհարարը։ Մեղադրական եզրակացության համաձայն նա անձնապես վիրավորված լինելով իր հետ հարաբերությունները խզած Մարիամ Հունանյանից գնացել է նրա վարձակալած բնակարան։ Անակնկալ նվեր տալու պատրվակով աղջկան խնդրել է փակել աչքերը և իր մոտ եղած խոհանոցային դանակով կտրել է նրա կոկորդը։ Մարիամ Հունանյանը տեղում մահացել է։ Բացի այդ, հանցագործության հետքերը թաքցնելու նպատակով հրկիզել է դեպքի վայր հանդիսատեսը։ Ցածող բնակարանը բնականի սեփականատիրոջը պատճառելով գույքային վնաս։ 22-ամյա մատուցողի Մարիամ Հունանյանի սպանության աղմկահարույց գործով դատաքննությունը շարունակվում է։ Ամբաստանյալ Դավիթ Համրաձյանը չընդունեց իրեն առաջադրված մեղադրանքը, նա դատարանին հայտնեց, որ ոստիկանությունում իր վրա ճնշում են գործադրել ծեծելեն, ցուցմունք է տվել պաշտպանվելու նպատակով։ Ամբաստանյալը տուժող Մարիամ Հունանյանի հետ ծանոթացել է հյուրանոցում, որտեղ ինքնաշխատել է որպես խոհարար, իսկ Մարիամը որպես մատուցող։ Ժամանակի ընթացքում նրանց միջև սիրային հարաբերություններ են սկսվել։ Իրենց ընկերությունից մոտ 20 օր անց Դավիթը բացահայտել է, որ Մարիամն իրենից բացի այլ տղայի հետ էլ է շփվում, որոշել է բաժանվել։ Սակայն Մարիամի զանգերը չեն դադարել, հենց դրանք էլ պարբերաբար վեճերի առիթ են դարձել Դավիթի և իր ընկերուհու գործով վկա Միլենայի միջև։ Դավիթի պատմելով Միլենան իրեն սիրում էր, հետևաբար նաև խանդում, ասում էր, «Քեզ սիրում եմ Մարիամը, դրա համար է զանգում»։ Ստեղծված իրավիճակից խուսափելու համար Դավիթը որոշում է ծանոթացնել նրանց, որպիսի Միլենայի հետ այլևս չկրվի, իսկ Մարիամն էլ համոզվի, որ ինքն ընկերուհի ունի և իրեն հանգիստ թողնի։ Հանդիպում են խորտկարանում, հենց այնտեղ էլ երկու աղջիկների միջև վեճ է սկսում, Միլենան մոխրամանը նետում է Մարիամի ուղղությամբ։ Վեճից հետո Միլենան ասել է, թե իբր Մարիամ Հունանյանը հայհոյել է Դավիթին, սակայն վերջինս չի հավատացել դրան, հետո փորձել է անձամբ ճշտել, հարցրել է Մարիամից, նա էլ ասել է, թե տակացած է եղել ու ներողություն խնդրել։ Ամբաստանյալը չցանկացավ գործով այլ մանրամասներ հաղորդել, նշելով, որ դրանք դատարանին կհայտնի այն ժամանակ, երբ կհրապարակվի նախաքննական ցուցմունքը։ Մեղադրողը մանրամասներ հարցրեց ամբաստանյալի մանկությունից։ Նորմալ ոճակի տակայեմ, նորմալ ծնողս ինդասիանել է, ճիշտ ավաններ եմ մեծացել, բայց ծնողս իմ մերս հնեց այն ինդասիանել է, մի պեշակիտ է դարը, որ խոսքով թե իմ կոլեկտիվը, թե իմ հայերի ժողովուրդը, բարեկամներս, իմ խոսքով, բացականը մեզ չեմ խոսքով։
ուղղությամբ դասամից աշխատելու ոչ Ըստ Դավիթ Թամրազյանի դեպքի օրը Մարիամը զանգահարել է իրեն և ասել, որ ուզում է հանդիպել, նրա ձայնը մտահոգ է թվացել, պայմանավորվել են հանդիպել, սակայն հանդիպումն այդպես էլ չի կայացել, Մարիամը նրան տեղեկացրել է, որ պլանները փոխվել են, Դավիթն էլ որոշել է Միլենայի հետ բար գնել։ Դժողի իրավահաջորդ սպանված Մարիամ Հունանյանի մայրը հարցեր չուներ անվաստանյալին, բայց դատարանում նշեց. Այս գործով ինքնա միջերդ Փետրվարի 20-ին հաջորդ դատական նիստում կշարունակվի անվաստանյալի հարցաքննությունը։ Թվով մի քանի վարորդներ իրավաբանական դժգոհել են, որ տարիներ առաջ լիազորագրերով մեքենաները ուրիշի թերապևտության հանձնելով այսօր խնդրի առջև են կանգնել, ապա պայմանագիր չունենալու համար ճանապարհային ոստիկանությունը տուգանքներ է ուղարկում մեքենայի փաստացի տիրոջ հասցեով։ Ոստիկանության լրատվության բաժնից իրավաբանական տեղեկացին, որ նման խնդրի առջև կանգնած մարդիկ պետք է ճանապարհային ոստիկանության վարչական մաս այցելեն դիմում գրեն տեղեկացնելով իրավիճակի մասին։ Ժամկետային զինծառայող Լյուկ Ստեփանյանի սպանության գործով նիստը սկսվել է նախատեսվածից 4 ժամ ուշացումով։ Այս հանգամանքը առիթ է հանդեսացել բողոքի և դժգոհության։ Ժամկետային զինծառայող Լյուկ Ստեփանյանի սպանության գործով դատական նիստն անցավ լարված մթնոլորտում, պատճառը նիստը նախատեսվածից ուշ սկսելն էր։ Անբաստանյալ Դավիթ Խաչատրյանի պաշտպանները դատարան կարողացան հասնել սահմանվածից 4 ժամ անց, ինչն էլ առաջացրեց Լյուկ Ստեփանյանի հարազատների դժգոհությունը։ Հետարարությամբ խնդրեց հանդես գալ դժողի իրավահաջորդ Լուիզա Ստեփանյանը, սակայն դահլիճ Ես նրան միջամտած Լյուկ Ստեփանյանի հայրը։ Ո՞նց կբանասեր։ Ո՞նց կբանասեր։ Ցավը տալի, դու գնա Օսկարսի։ Դու գնա Օսկարսի։ Դահլիճում իրարանցում սկսվեց։ Պաշտպան Երեմ Սարգսյանը եւ Լյուկ Ստեփանյանի հարազատները վիրավորական տոնով արտահայտություններ հնչեցրին միմյանց հասցեին։ Ձերը կդի մի ռոպե որ խոսում։ Դա դուք միստեր ձերը դրանք բաշկա։ Եթե դուք մտածում եք, որ ես ուզում եմ դատական միտք տալ, ուրեմն չեմ այստեղ ներկայանաս։ Ուրեմն ձեզ թվում է։ Իմ կյանքը սոտապատել է, ոտիներում ոտիչ չունե։ Ցանկացած պայ տանակ քարեմ փոյ։ Եթե դուք պետք է էմոցիան շարժեք, գնացեք ուրիշտեղ էմոցիան շարժեք։ Պաշտպանը դատարանից պահանջեց կարգախտողներին հեռացնել դահլիճից։ Կարճ ժամանակից կրքերը հանդարտվեցին և դատական նիստը շարունակվեց։ Դատարանին ցուցմունք տվեցին 4 վկաներ՝ Զորամասի հրամանատար Վահագն Ասատրյանը, շտաբի պետ Հրայր Աթոյանը, Լյուկ Ստեփանյանի ծառայեկից ընկերներ Արթուր Եսան և Պետրոս Ղազարյանը։ Նրանք դեպքի մասին պատմեցին այն, ինչ լսել էին ականատեսներից։ Դուժող Հրաչյա Սարգսյանը առողջական վիճակի պատճառով չէր կարողացել ներկայանալ դատական նիստին, դատարանին խնդրել էր հիմք ընդունել նախաքննության ընթացքում տված իր ցուցմունքը։ Ահա այն, ինչ անհասնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու, ձեր իրավունքը կհանդիպենք մյուս շաբաթ։